Ողջույն սիրելի հեռուստատողներ, օրը 4:07-ի իսկ դանշան ակում է մեր շոու հեռուստատրագրում հյուրասրահ, եւ մենք բարբերաբար խոսում ենք հետաքրքիր թեմաների շուրջ, առավել կոնկրետ քննարկում ենք շատ հետաքրքիր հարցեր, եւ առանձնահատուկ մեզ մոտ հյուրընկալվում են երկիչներ, դերասաններ, պարավեստի ներկայացուցիչներ, եւ այսօր պարզապես մենք պետք է խոսենք թատերական կյանքից եւ ընդհանուր առմամբ հասկանանք, արդյոք Ամերիկայի Միացյալ Նահանգների Լոս Անջելես քաղաքում հայությունը ցուցաբերում է ակտիվություն թատերական կյանքի նկատմամբ, եւ այդ ամենը մենք պետք է ճշտենք պրոֆեսիոնալ նրանք, ովքեր որ երկար տարիներ բեմում են եւ իհարկե փորձում են իրենց ներկայացումները ներկայացնել ձեզ։ Մարտի 3-ին երեկոյան ժամը 8-ին Շան թատրոնի դահլիճում կկայանա առաջին ներկայացումը, թատերական ներկայացումը Իմ սև սիրտը եւ Սպիտակ հրեշտակը, տրագիկոմեդիան երկու գործողությամբ։ Եւ այսօր իմ հյուրերն են Հայաստանի վաստակավոր արտիստներ Լևոն Շարաֆյանը եւ Հովհանես Բաբախանյանը։ Ես ողջունում եմ մեր շոու տաղավարից եւ ասում եմ բարև ձեզ, պարոնայք, ինչպե՞ս եք։ Բարև ձեզ, լավ եք։ Բարև, լավ ենք։ Լավ, չէ՞, հնչում պարոնայք։ Պարոնայք։ Ես սովետական տարիներին ասում եմ բարի ձեզ ընկերներ։ Ընկեր, հա, ընկերը չէ, բայց պարոնայք լավ է էլի։ Ինչ որ արժանապատվություն կա այդ ամենի չի։ Ավելի ազնիվ է հնչում, ավելի բարձր։ Ահա, պարտավորեցնող։ Դե ուրեմն պետք է խոսենք ավելի ազնիվ ու անկեղծ այսօրվա մասին եւ ընդհանրապես թատերական կյանքի մասին, որպես երկար տարիներ պրոֆեսիոնալներ բեմում, հատկապես դուք, պարոն Շարաֆյան, եւ իհարկե Միացյալ Նահանգների, այսպես ասած, թատերական բեմահարթակներում, ինչպես է այսօր թատերական կյանքը, ինչքանով է ժողովուրդը մոտեցում ցուցաբերում թատերական կյանքին, ինչքանով է արժեքավորում թատրոնը այստեղի հայությունը, եւ արդյոք կա ակտիվություն թե ոչ։ Նախ, Գրիշա ջան, շնորհակալություն, որ հրավիրեցիր մեզ։ Ես ուզում եմ խոսքիս սենց սկզբից մի հատ շնորհակալություն հայտնել նաև Ռոբերտ Օգլախչյանին, այո, անձամբ, որ նա կարողացավ կատարել իմ վաղուցվա երազանքը, որ մենք ունենայինք այստեղ թատերական մի տարածք, թատրոն կլինի դա, ինչ որ մերը լինի, էլի, մեր հայկականը, որ մենք կարողանանք այստեղ համերգներ տանք, բեմադրություններ անենք, պարզապես նստենք, զրուցենք, խոսենք այս կամ այն հարցերի շուրջը։ Եվ թատերական կյանքը այստեղ, գիտես ոնց է, մի քիչ նիրհաց վիճակում է, իմ կարծիքով։ Ես ասեմ, չգիտեմ, ես այստեղ խաղացել եմ այս 11 տարվա ընթացքում, խաղացել եմ 19 անուն ներկայացում, 19 անուն ներկայացումը մենք խաղացել ենք 1 կամ 2 անգամ, ոչ ավել։ Իսկ 19 անուն ներկայացումը դա մի թատրոնի խաղացանք է։ Եթե մենք ունենայինք մի թատերական շենք եւ ունենայինք մեջը 19 անուն ներկայացում, սա հրաշք կլիներ, բայց խաղացվեց, գնաց, անցավ, կորա տարբեր բեմերում, բայց այսօր հրաշք է տեղի ունեցել, արդեն ARTN Շան թատերասրահը պատրաստ է, առաջին ներկայացումը լինելու է ձեր ներկայացումը, այո, եւ կարծես թե թատերական կյանքը, այսպես, եւ դա ինչ որ սիմվոլիկ բան կա այստեղ շարժվելու, այո, եւ մենք էլ մեր կողմից կարծում եմ, որ կլինենք այնքան ակտիվ, որ կփորձենք արագ-արագ որակով անել ներկայացումներ, որպեսի, այո, մեր շանթ թատերասրահը ունենա իր խաղացանքը։ Ասենք թե եթե մենք խաղանք շաբաթը մի անգամ մի ներկայացում, ունենանք 4 ներկայացում, այսինքն մարդիկ կգան, կտեսնեն այս ներկայացում, հաջորդ անգամ նրանք կտեսնեն արդեն մյուս ամիս, եթե բաց թողեցին, ուրեմն կլինի մյուս ամիս։ Եվ ես ուզում եմ, որպեսի մեր ժողովուրդը սովորի թատրոն գնալ, պատրաստվի թատրոն գնալ։ Մեր ժողովուրդը շատ է սիրում համերգներ, ես էլ եմ սիրում համերգներ, շատ ենք սիրում երկերաշտություն, ես էլ եմ սիրում երկերաշտություն, սիրում եմ ռեստորան, ես այնքան էլ չեմ սիրում ռեստորան, հարցը դա չի, բայց ժողովուրդը պետք է հասկանա, որ հոգեկան սնունդը մի քիչ ավելի կարևոր է, կարևոր է, որպեսզի մարդ սկսի մտածել իր արածի եւ չարածի մասին։ Իսկ չէ՞ կարծում, որ այսօր ժամանակներն են այդպիսի, որ մարդիկ իրենց հոգեվոր սնունդը բավարարված են զգում ռեստորաններից։ Դա վատ է էլի, վատ է, դա հոգեվոր սնունդ չի, դա կան ռեստորաններ, որ լավ հաց են տալիս, ես մեծ հաճույքով, դա սնունդ է, բայց դա հոգեվոր սնունդ չի։
իսկ հոգևոր սնունդը դա արվեստն է, դա թատրոնն է, դա օպերան է, դա երկարվեստն է, դա կլասիկ երկարվեստն է, որը մենք դժբախտաբար քիչ ենք դա ընկալում, քիչ ենք տեսնում եւ քիչ ենք Ընդունում եմ, հասկանալի է, քիչ է ամեն ինչ, այսպես ասած, ռոպագանդվում։ Ձեր ալբերությամբ մի բան փորձեմ ասել, ոչ թե ավելացնելու նպատակով, այլ ներկայացնելու մի քիչ ավելի այսպես։ Տեսեք, շատ կարևոր երևույթ է, եթե թատրոնի շենքը արդեն կա։ Սա նշանակում է, որ հնարավորություն կա թատերական տրադիցիան վերածնելու, արթնացնելու ժողովրդի մեջ։ Այսինքն թատրոնը ինքը բարբերաբար կրկնվող հաճույք բառը չեմ ուզում ասել, բայց ինչու ոչ, հաճույք է, պարբերաբար կրկնություն է սիրում։ Դրա համար պարոն Շարաֆյանի խոսքը և ուրախության բուն պատճառն է, որ և ոչ միայն պարոն Շարաֆյանի, նաև մյուսների, բոլոր նրանք, ովքեր հետաքրքրված են թատրոնով, որ այստեղ տարբերակ կա, որ կարող է արթնանալ մարդկանց մեջ թատերական տրադիցիան, այսինքն թատրոն հաճախելու տրադիցիան։ Չեմ ասում, ամեն շաբաթ հիմա հաղթնվեցինք և բոլորս աջ ոտքից քայլելով եկանք թատրոն։ Դա ողջունելի կլինի։ Իհարկե, բայց եթե անգամ մարդը հնարավորություն ունենա ամիսը մեկ անգամ, երեք ամիսը մեկ անգամ եղբայր հաճախելու և դիտելու որակյալ ներկայացում, սա իհարկե մի անգամայն այլ բան է և կարծում եմ, որ սա պիտի գա օգնելու ընդհանրապես բոլորիս։ Սա ոչ մեկին խանգարելու։ Հնարավոր է ասենք, այստեղ տեսեք, կան բազմաթիվ դերասաններ և հանրաճանաչ դերասաններ, վաստակաշատ դերասաններ, որոնք պարբերաբար եկել են տարբեր թատրոններից, դրամատիկական թատրոն, Սունդուկյանի թատրոն և այլ և այլ։ Այստեղ հիմա մենք համախմբում ենք Շանթ թատրոնի շուրջը։ Այ հնարավոր է արդեն ստեղծել Շանթ թատրոնի թատերական խումբը, դերասանական կազմը։ Բայց ինչի մասն եմ ասում։ Եվ լինի ստաբիլ, ստաբիլ գործող մոբիլ թատերական խումբ, լավ, ասենք թե մի կորիզը լինի մի 5-6 հոգի, այո, կողքից շուրջը սկսեն գան, խաղան եւ գնան, վերջապես ունենանք մեր այստեղի իրական թատրոն, այո, դա կլինի Շամ, թե ERTN, ինչպես որոշի տնօրինությունը, հա, ոնց դա, լավ, իսկ չկա արդյոք լեզվի խնդիր, չէ՞ որ մենք ապրում ենք Միացյալ Նահանգներում, սփյուռք հայերի մեջ կան տարբեր լեզվական խոսացող հայեր, կոնկրետանում, այո, դա է կներեք, գիտեք ինչ, շատ հաճախ մենք ստիպված հայաստանյան ներկայացման, այսպես ասած, արտահայտությունը միշտապես ուզում ենք, որ դահլիճում առկա լինի հայաստանաբնակ մարդ, որ կարողանում է մեր խոսքը հասկանալ։ Այնակ հիմա Բերյութը հայ է, եկել է հայաստանցի թատրոն, այսպես տնավարի եմ խոսելու, Իրանը հայ է, եկել է հայաստանցի թատրոն, հայաստանցու թատրոն և նա կարծես թե նստած դալիճում ասում է, ինչ ասեց, չհասկացա, այս բառը չհասկացա, այս խնդիրը չունենք մենք, ունենք, չէ՞ կարծում եք։ Այդ խնդիրը կա Գրիշա ջան, բայց ես ուրախ եմ, որ մենք ունենք ստեղ, ոնց ասում են, և Բերյութը հայրեր, պերսկա հայեր, իրակա հայեր, ես չի մանամ, տարբեր Ռուսաստանի հայեր, թող Բերյութը հայերը անեն իրենց ներկայացումը, ես մեծ աչքով կգամ կնայեմ։ Չէ, ձեր ներկայացման համար։ Իսկ ինչու չէ, կարող են զբաղվեն, կարող են գան, մտնեն, խաղան և միքս կստացվի։ Իսկ ինչ, հետո շատ մեզ տարբերություն չի, մեր լեզուն և արևմտահայերեն ենք անել մեծ։ Բայց կա կարծում եմ խնդիր։ Խնդիր կա և խնդիրը շատ մեծ է, շատ ճիշտ եք։ Եվ այստեղ մենք ունենք պրոբլեմ գենոֆոնդի դաստիարակության, այսինքն լեզուն, լեզվապահպանության գործը, այստեղ մեր խնդիրը լուծված է այդ իմաստով։ Պարոն Շարաֆյանն էլ, ես էլ տիրապետում ենք արևմտահայերենին, դրանք և արևմտահայերեն, որովհետև մենք անցել տիրապետում ենք, դերասանը իրավունք չունի չտիրապետելու։ Եվ սա է կարևոր պատճառներից մեկը, որ պետք է իսկապես թատրոնը արթնացնել այստեղ, որովհետև այս դեպքում դերասանը բեմից դայալեկտ քոչի դեր կկատարի, այսինքն կներկայացնի մաքրեմաքուր հայերենը, մաքրեմաքուր հայերենով կխոսի բեմից, որն էլ գենոֆոնդին կօգնի ճշմարիտ հայերենը սովորել, որովհետև գուցե նրա ընտանիքում խոսում են այլ կերպ, ինչպես ասենք Իրանը հայերեն են խոսում, ինչպես ասենք Բերյութը հայերեն են խոսում, բայց պետք է լինի մի տեղ, որ հայ երիտասարդը, հատկապես այստեղ ծնված երիտասարդը, չէ, գա և լսի ճշմարիտ հայերենը,
այսա պետք է մենք կարողանանք անել։ Այսինքն պետք է մենք մեծ գործ անենք եւ հաղթահարենք այս հսկայական բարիերը, ոնց որ ասում են, եւ երիտասարդությանը բերենք թատրոն։ Եվ ես ուզում եմ դավելացնեմ, երիտասարդությունը շատ ակտիվություն չի ցուցաբերում նման ձեռնարկներին մասնակցելու համար։ Կոնկրետանում եմ շատ երիտասարդների, որոնք ընդհանրապես թատրոնը չգիտեն էլ ինչ է։ Այո, անկեղծ եմ ասում եւ չեն էլ հասկանում դա ինչ է, ինչ process է, իրանց համար ամեն տեսակ թատրոնը դա նույն շոու ծրագիրն է, ասենք, սենց են հասկանում թատրոնը։ Եվ դա ավելի է եւ ընտանիքներում եւ գիտեք ցանկալի կլինի որ թատերական հերոստահաղորդումներ էլ ստեղծվեն որպեսզի կարողանան ավելի ներկայանալի դարձնել եւ կարծում եմ Ռոբերտ Օղլախչյանը եզակի մարդկանցից մեկն է որ կտա այդ հնարավորությունը ստեղծել նաեւ թատերական հաղորդումներ հիշում ես որ մի ժամանակ բան կար տելեթատրոն կար Հայաստանում տելեթատրոն այսինքն դա սերիալ չէր դա տելե ներկայացում էր, որը նկարված էր ստուդիոյում։ Այո։ Եվ մի ներկայացում, եւ մարդիկ ամեն երկու շաբթի սպասում էին, երբ պետք է ժամը 10:30-ից, վրեմյայից հետո 10:30-ից սկսվի այդ տելեթատրոնը։ Եվ իսկ ինչու՞ չէ, կարելի է ստեղել դա վերակենտանացնել այդ որովհետեւ շատ անգամ եթե մարդիկ անգամ ժամանակ չունեին թատերական դահլիճներ այցելելու այդ տելեթատրոններով էին սովորում կրթվում զարգանում եւ ես բազմաթիվ ներկայացումներ իդեպ ասեմ տելեվի հերոստացույցով եմ տեսել որ հասկացել եմ հեղինակի գործը դերասանի վարպետությունը անկախ ամեն ինչից Երբ այն ժամանակ մի քիչ փոքրերին թատրոն չէին թույլ տալիս գնալ, ես ոչ սիրահար էի թատրոնի։ Ամեն դեպքում մենք ունենք հեռախոսազանգեր, լսենք հեռուստադիտ թատրոնից։ Այո, այո։ Ողջույն։ Ողջույն։ Լսում եմ ձեզ, սիրով, դուք եթերում եք, խոսեք։ Հա։ Այո։ Ողջունում եմ։ Շատ ուրախ ենք, որ այսպիսի խմայծ հեռախաններ պիտի ցուցադրեն մեզի մեկ թատրոն, բայց ուզեի ասել, որ թատրոնը նույնպես թբրոց է, թբրոց է, կրթության թբրոց է, եւ մենք կզնանք օգտագործել այդի մեր զավակներուն գրտել, որովհետեւ տեսակ քարակտերներ ցույց կտա եւ այլն։ Նույնպես այսպիսի խմայի դերասաններ գրնալ օգնեն թբրոցներուն որտեղ երեխաները թատրոնի ժամեր ունին։ Իհարկե։ Շատ ճիշտ եք նկատել, անգամ կարելի է հայ երեխաներին հատուկ դպրոցներում միանգամայն գտնել հետարքիր հովանավորներ, բերել թատրոններ, դերասաններին վարձատրել չնեղացնել ամենակարևորը եւ երեխաներն էլ ավել այսպես կապվեն թատրոնի հետ եւ հասկանան դրա իմաստը։ Վերջին հաշվով պետք է սերունդ մեծացնել։ Այո, ոգին ինչու՞ չէ արդասանել։ Իհարկե։ Երեխաները չեն արդասանել, որ իսկ այս դերասանները դեռնան այդպես արդասանեն, որ Ոքեվորեն նրան։ Շատ ճիշտ եք տիկին, շատ շնորհակալություն ձեր զանգի համար։ Մենք համարյա թե նույն բանն ենք խոսում եւ շնորհակալություն։ Շնորհակալություն, իրոք շատ ճիշտ բան ասեց, շատ ճիշտ բան ասեց։ Շատ երիտասարդներ, որոնք ցանկություն ունեն դառնան դերասան, բայց որտեղ սա ինչ անեն, ո՞նց անեն։ Ստուդիա կարելի է բացել։ Ստուդիա։ Եվ Փարքասու Հովհանես Բաբախանյանը փորձունի, ես փորձունեմ, մեկ մեր փորձը գոնե մեր ուժերին չափով կարող ենք այդ երեխաներին փոխանցենք։ Եվ 10 հոգուց այդ մի հոգի բարձրարաբե մեր կողքը խաղա, դա արդեն դբրոց է, նվաճում է։ Ողջույն։ Բարեծ։ Բարեծ, սիրով, լսում եմ։ Շայի հետ եմ ուզում խոսեմ հիմա, որ իրենք պրոգրամ ունի։ Այո, սիրելիս, դուք խոսում եք, խոսեք։ Հա, բայց պարոն Գրիշան չի։ Այո, դուք իջեցրեք հեռուստացույցի ձայնը, արդեն պարոն Գրիշան է ձեզ հետ խոսում։ Օկեյ, շատ ներողություն եմ խնդրում։ Սիրելի Գրիշա ջան, այո, մենք հասկանում ենք հայերեն լեզուն Հայաստանինա, երկրանա հայեր։ Շատ լավ հասկանում ենք եւ շատ հաճույքով նայում ենք։ Մենակ մի բան եմ ուզում խնդրեմ ձեզանից, որ եթե կարելի է, այդ ռուսերենը որ տնում են մենք չենք հասկանում։ Եթե կարելի է ուրիշ այդ սերիալներում բանում ռուսերեն։ Այո, սերիալների մասին չի խոսում։ Ընդհանրապես թատրոնների մասին է եւ մեր շատ սիրելի Հովհանես Բաբախանյանը նոր պատանեշեց եւ ասեց որ թատրոններում պետք է հնչի մաքուր հայերեն լեզուն եւ բնականաբար այդ լեզվով պետք է ներկայացնենք հանդիսատեսին գործողությունները եւ ամենակարևորը որ մարդիկ ակամայից հասկանան որ ոչքան ոսկան որքան ոսկեղենիկ է հայոց լեզուն եւ գրավիչ է ինչ որ չափով բնականաբար խոս։ Շատ շնորհակալություն, մենք ուրախ ենք որ դուք հայերենը լավ եք դիրապետում, դա շատ կարեւոր է, բայց շատ գեղեցիկ համարյա չեմ ասում շատ, բայց գեղեցիկ խոսում եմ
Եվ ամբողջ հասկանում եմ Հայաստանը։ Շատ շնորհակալություն, բրավո, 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 մենք ուրախ ենք ձեզ համար եւ եւս մեկ հանդիսատես մեր թատրոնի համար։ Ամեն դեպքում երևի տիկին այսպես ուղիղ հասկացավ իմ խոսքը, իրոք կա այդ խնդրեմը անկախ ամեն ինչից եւ շատ կարեւոր է։ Տեսեք, բոլորովին վերջերս մենք ունենք այստեղ իրանահայ դերասան Վահիկը, ես այդպես Վահիկին գիտեմ, որպես շատ լավ անձնավորություն է ինքը, երկար ժամանակ եւ լավ է դերասան խաղում։ Փաստորեն հիմա տեսեք իրանահայ դերասան է ինքը ընդհանուր առմամբ, բայց հայաստանյան մասան էլ է գնում այնտեղ։ Փաստորեն հասկանալի է դարձնում թատրոնի լեզուն, տղան իր գործերի մեջ։ Ճիշտ է, ես երկու անգամ եղել եմ, երկու անգամ պարսկերեն բառեր ասել, բայց ոչինչ, կողքից պարսկայի թարգմանել է այդ ամեն ինչը, անկախ ամեն ինչից։ Ուզում եմ ասեմ, տեսեք որքան շատ դերասանական խումբ կա, դերասանների մեծ մասա կա այստեղ, որ կարելի է ստեղծել այդ թատերական խումբը եւ լիարժեք դարձնել բոլոր մեր նպատակները։ Մեկ զանգ եւ անցնենք արդեն կոնկրետ մեր մարտի 3-ին կայանալիք թատրոնից։ Ողջույն։ Ողջույն։ Շատ շնորհակալ եմ Քրիշա, որ դու միշտ կբերես ամենալավագույնը երաշտագետներին, արվեստագետներին։ Շատ շնորհակալ։ Ուղղակի կուզեմ ես մեկ բան ասեմ, որ շատ շնորհակալ եմ, որ you opened that subject, որ բոլոր հայերի համար հասկանալի լինի։ Ես շատ շնորհակալություն դրա համարի տես, ես ամեն տեսակի լեզու կխոսեմ, ծնված եմ այստեղ, հայրենը սովորել եմ Երևանի մեջ, 40 տարի առաջ հետ եմ եկած, so շատ շնորհակալ եմ, ուղղակի God bless շատ։ Բրավո, God bless շատ, շնորհակալություն։ Հանալն է, որ մենք շատ մեծ հաճուկ կարնեմ, եւ այս դերասանները, որ հիմա նստած են, շատ ուրախ եմ, որ իրենք այստեղ են եւ մենք կողանակությամբ ուղղանք եւ կվայելենք, and God bless them and to you։ Բրավո, շնորհակալություն, շատ շնորհակալություն, Աստված պահապան նաև ձեզ։ Ես այս պահին առաջարկում եմ հարգարժան պարոնայք մեկ տեսանյութ այս հրաշալի ներկայացումից, որը պետք է ներկայացվի մարտի 3-ին Շան թատերասրահում։ Այս հատվածը տեսնենք, թե որքան է հասու մեր հայությանը եւ որքան են ըմբռնում մարդիկ անկախ ամեն ինչից, վերադառնանք, հետո կձրուցենք նորից։ Տեսանյութ մեր եթերում։ Իսկ շնավ թեթևություն է կավրես։ Անցա։ Հացով գիտես։ Գիտես ինչ ես անում այստեղ։ Միրում ես։ Ես ինչ ստուսկա։ Հա։ Դու ինձ նոր մահացար ինֆարկտից։ Յո, չի կարող պատահել։ Ես հենց նոր ես խնդրում եի ասում, որ օգնի ինձ ազատվեմ իմ խնդիրներից, բա ոնց ոնց էս էր իր օգնությունը։ Մեղա քեզ Տեր Աստված։ Այ բոլոր հայերը իրար նման են։ Հիմա դու այդ ոնց է պատահում, որ երբ եվրոպացին մահանում են գնում է դրախտ, այսպես շիվարած չորս կողմն է նայում, ես հիմարավարի ժպտում է, տուրիստի նման։ Երբ ամերիկացին է մահանում, ընգնում դրախտ, նախկան Աստծու հետ հանդիպելը պահանջում է փաստաբանին։ Բայց երբ հայն է մահանում, ընգնում դրախտ, առաջին նախադասությունը սա է, աղբեր կարող ենք մի հատ Աստծուն տեսնել, որ ունենց մուննաթով ասում, կարծես ես դրախտը առել այմ էլ մուշտարի է մանգալի, որ վարձով տա։ Այ այդպիսին եք դուք, դժգոհ ապրում եք, դժգոհ էլ մահանում։ Այ մարդ, դու ես ի՞նչ քաղաքականացված հրեշտակ ես, դիմի դու եկել ես իմ հետևից, թե եկել ես քո թեկնածությունը դնես։ Լսի Գրիգոր, բայց ունիկալ մամա ունես, գիտես, փոխանակ մտածին, թե քեզ ոնց է թաղելու, ուրիշների թաղումն է ուզում կազմակերպի։ Արա դու լրիվ ներվի դեղ ես։ Եվ հաստատ իր հետ էլ տղա չի եղել, որովհետև մենակ է ծրել։ Դերի բացատ։ Ինչ իմանամ, ինչ փչացածի հետ ես ու։ Աննդ ինչ է, աննդ կասես։ Սատանա։ Rashid! Rashid! Ola es martin chega, vai Rashid! Rashid!
Պետն չի ինչ անում եք գցում եք իմ վրա։ Սատանան դրդեց, սատանան ասեց, սատանան հուշեց, պետն չի չեք ասում, ես ուզեցի, ես արեցի, հա՞։ Հա, Գրիգոր ջան, մի անգամ էլ մի բան արել եմ, դեն Եվային, որ համոզեցի, խնձորը կերավ։ Ուղղակի հետաքրքրության համար էլի ասելը թող ու դնեմ ինչ կլինի։ Ես մեղավորեմ, որ կերամ մեռան։ Ովսարա ինչ ես ուզում ասանից։ Արա! Արա, ճոկելը! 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 Ապեսոր առավոտ մեկ քաշած բալանը շատ թունդ է, դրա համար աշխերիս ես բաներ արել։ Դոմբանը դեն ծլեր մեկիս։ Դուք զարմանալի ազգ եք, ոնց կարողանաք նույնիսկ դրախտում ձեզ դժբախտ զգալ։ Դե մտածի, մտածի ինչի ատենց, Ռաշիդ ջան, ուրեմն մի բան հաստատ սխալ ա, դու դե փոխես տեղից ես քո, հա՞։ Գործունի վերևը։ Դուք ո՞նց եք ասում։ Որ չի մախինու։ Հələ մի րոպե։ Բա այն հրեշտակի թևերը դուր են ջան։ Ինչի՞ դա պետք։ Հիա, որ բարիս բուն իմաստով բմբուլներդ քամուն տամ։ Այսպես սիրելի հեռուստատողներ, մարտի 3-ին, երեկոյան ժամը 8-ին Շան թատրոնի դահլիճում կկայանա Իմ սև սիրտը և Սպիտակ հրեշտակը տրագիկոմեդիան երկու գործողությամբ։ Տոմսերի համար զանգահարեք 818-484-5555 հեռախոսահամարով պատվիրեք ձեր տեղերը։ Հարգարժան պարոնայք, ես այս պահին պարզապես պետք է ձեր թույլտվությամբ անցնեմ գովազդային դաթարի, որից հետո վերադառնանք մեկ քննարկենք մեր զրույցը, շարունակենք և իհարկե լսենք նաև հեռուստադիտողներին։ Օլդ Երևանի մասին եմ ուզում խոսել, հիշեցնում եմ եւս մեկ անգամ 1351 իսկ Կոլորադո հասցեում է գործում 818-484-8288 վերադառնանք։ Հաճելի ուղևորություն հաճելի մարդկանց հետ, դա նշանակում է Համբիկ Տուրս, մարտի 16-ին Մեքսիկո, 3 օր 2 գիշեր, սնունդը, խմիչքը, ներառյալ։ Ինչպես նաև հրաշալի նորություն Համբիկ Տուրսից, մարտի 26-ին 4 օրով Ռինո քաղաք, Grand Sierra հյուրանոցում բացառիկ հատուկ արժեքներ, $139 ընդամենը։ Համբիկ Տուրս զանգահարում եք 240-46-90 և չեք մոռանում Համբիկ Տուրս, ապահով արեք ներս ու դուրս։ Դե ինչ, իմ հյուրեր են հրաշալի մարդիկ, մենք խոսում ենք թատրոնի մասին և իհարկե խոսում ենք մարտի 3-ին կայանալիք Շան թատրոնի դահլիճում Իմ սև սիրտը և Սպիտակ հրեշտակը տրագիկոմեդիան երկու գործողությամբ, որ դուք պետք է պարզապես ականատես լինեք այս գեղեցիկ ներկայացմանը և իհարկե նաև Թոմսերի համար զանգահարեք էկրանին պատկերված հեռախոսահամարով, զբաղեցրեք ձեր տեղերը, տեղերը սահմանապակ են և դուք առաջին հանդիսատեսն եք, պատմական հանդիսատեսը։ Թատրոնի դաբացման սկիզբը ազդարարվում է թատրոնով, այնպես որ դուք լինելու եք պատմական հանդիսատես և կաստեն տարիներ կասեք, այ այդ թատրոնում ես առաջին հանդիսատեսն էի, որ ես տեսա այդ առաջին ներկայացումը։ Լավ, իսկ ով է հեղինակը ներկայացման։ Պիեսը գրել է մեր Սուրեն Ներսիսյանը, Սուրեն Ներսիսյանին ներկայացնեմ։ Ես իմ պարոն Շարաֆյանի սաննից եմ ասում։ Հա, հա, ես լրիվ նել համաձայն եմ, որ դա ու տղա է Սուրեն։ Այո, Սուրեն Ներսիսյանի հետ մենք համագործակցել ենք դեռ Հայաստանում, ես խաղացել եմ Հիսուս Նազովրեցի նրա ներկայացման մեջ, մի մեծ պրոյեկտ էր, 70 դերասաններ մասնակցում այդ ներկայացման մեջ, Սունդուկյանի անվան ակադեմիական թատրոնում բեմադրվեց, և կինս էլ խաղաց Մագդալենա, Մարին խաղաց Մագդալենա այնտեղ, մեծ պրոյեկտ էր, Սուրենին ճանաչել եմ այդտեղից, դա էլ իր գրած պիեսն էր, իսկ երկրորդ պիեսը այստեղ Միացյալ Նահանգներում, որ առաջարկեց, Իմ սև սիրտը և Սպիտակ հրեշտակը վերնագրով պիեսն է, որ այս դեպքում և պիեսի հեղինակն է Սուրենը, և ներկայացման հեղինակն է որպես ռեժիսոր։ Եվ Բեմադրիչ, հա՞։ Եվ Բեմադրիչ,
եւ ամբողջ պրոդյուսերական աշխատանքն է կատարում, ասեմ, ներկայացման մեջ գիտեք, որ զբաղված են, դե արդեն ասացինք, որ մեր հարգարժան պարոն Շարաֆյանը, լավ ավակին կերը, որի հետ մենք վաղուց արդեն դրամատիկական թատրոնի բեմում քանի տարի մոտավորապես 1984 թվականից մենք միասին, պաստորեն, ես ինձ բախտ է վիճակվել նրա կողքին աշխատելու, մեծանալու, իսկ ովքերքան են ներկայացման մեջ, ասեմ արագ, որ Սուրենը բեմադրել է, խաղում է պարոն Շարաֆյանը, խաղում եմ ես, Հովհաննես Բաբախանյանը, խաղում է Մարի Մսրյան Բաբախանյանը, կինս խաղում է Արշալույս Դարփինյանը, Աշոտ Եդիգարյանը, մեր խաղում է մեր Հայկ Սարատիկյանը, խաղում է Վարսենի Ներսիսյանը, մասնակցում է Պարախումբ, անցյալ անգամ մեր Վարդանի Պարախումբը եկավ, այսպես ընկերաբար օգնեց, հիմա տեսնենք այս անգամ ո՞նց կպայմանավորվենք, որ Վարդանի ասեք, ասեմ, ազգանունը կարող է սխալվեմ, դրա համար այսպես գիտեմ, երկու Վարդան ունեմ, երկուստ էլ հրաշալի Վարդան, հա, այո, ոչ թե Վարդան ու Սիրանուշ, այլ Աղաջանյան Վարդան, Աղաջանյան Վարդան, այո, հրաշալի մարդիկ են երկուսն էլ եւ երկուսն էլ գերական մեծ, այո, այո, եւ գիտեք, որ ներկայացման պրեմիերան կայացավ Փաստորեն Սթարս թատրոնում, անկեղծ եմ ասում, ոչ թե ինչպես որ ասում են սովորաբար, լավ ընդունվեց փայլուն, իսկապես փայլուն ընդունվեց հանդիսատեսի կողմից, եւ ապացույց այն բանի, որ քիչ առաջ պարոն Շարաֆյանից հետ էինք խոսում, որ երբեմն ասում են, որ հանդիսատեսը դրա կարիքը չունի, հանդիսատեսը ուզում է ծիծաղել, իղբայր, ով ասաց, որ գալու ենք այնտեղ լաց ենք, տրագիկոմեդիա նշանակում է, եթե դերասանը բեմում անգամ լաց է լինում, ապա հանդիսատեսը ծիծաղում է նրա արդյունքը, որովհետեւ այո, այստեղ օրգանիկայի խնդիր է, կատարման կուլտուրայի խնդիր է, բեմական դաստիարակության խնդիր է, սրանք տարբեր բաներ են, Գրիշա ջան, որ դու գիտես, հասկանում ես, այո, գիտենք, որ շոուին ենք եկել եւ ինչ ենք ասում, մենք խոսում, այնպես որ հարգելի հանդիսատես, սա տրագիկոմիկ ներկայացում է, դերասանական կազմը ձեզ արդեն ներկայացվեց, ռեժիսորի մասին խոսեցինք, մի բան եմ ավելացնեմ, որ մեր Սուրենը հոգևոր դասին է պատկանում, նա հոգևորական է եւ սա արդեն խոսում է այն մասին, որ նա շատ պատրաստված մարդ է, հասկանալի է, այո, եւ ուզում եմ առիթնել արագ օգտագործելով շնորհակալություն հայտնել Future Auto-ին ու ասել, որ ապրեն այն, ինչ խելոք ճաշակով մարդիկ են, որ հասկացել են, որ թատերական պրոյեկտի վրա պետք է անպայման գումար դնել եւ դառնալ հովանավոր, այս ներկայացման, կոնկրետ այս ներկայացման, որ շանթ թատրոնի, ես կարծում եմ, Սուրենը ինքը շատ զբաղված անձնավորություն է, եթե զբաղվեր կոնկրետացված հովանավորների տարբերակով, բազմաթիվ հովանավորներ կուզեին, այսպես ասած, հովանավորել թատերական այս կանքը, որովհետեւ ես կարծում եմ, նաեւ մեր գործարանը, աշխարհի ներկայացուցիչները, Միացյալ Նահանգներում բոլոր գործարաններն էլ ճաշակ ակով մարդիկ են եւ իհարկե նրանք նույնպես սիրում են, դա բարբերաբար լսում ենք, որ այս հովանավորում են, այս հիմնարկությունը հովանավորում են, այն հիմար, դա շատ լավ է, որ կան այդպիսի մարդիկ մեզանում, որոնք մշակութային կյանքին տեղ են տալիս եւ իհարկե իրենց այդ որոշակի գումարով օգտակար են լինում եւ դերասանին եւ իհարկե նաեւ հանդիսատեսին, եթե դերասանին չֆինանսավորեն, հանդիսատեսը ում պետք է ծափահարի, այսպես է, այնպես որ պարոն Շարաֆյան, ես կարծում եմ, ձեր երազածը ու իմ ցանկությունը, նպատակը արդեն իրականություն է դառնում, դու տեսնես ինչքան հանգիստ եմ հիմա, առաջ որ հանկարծ խոսում էին, երբ ես ներվայնանում եմ, երբ պետք է լինի, երբ պետք է լինի, ուզում ես մը գիտեմ, որ կա, հիմա մնում է, որ մենք աշխատենք, աշխատենք եւ համագործակցենք, Եբ ես էլ եմ ասում, ապրի Ռոբերտ Օգլախչյանը, ապրեց, մոլոդեց, եւ շատ լավ կլինի, եթե իսկապես այս ամենը դառնա շարունակական, այսինքն չլինի այսպես, հիմա պարզ է, որ դեռ շարունակական չէ, այսինքն դեռ մենք որոշել ենք մեկ ներկայացում, որի մասին արդեն ասացինք, մարտի 3-ին կկայանա ներկայացումը, հիմա աստծով, եթե սա դառնա շարունակական, եթե հնարավոր լինի գոնե ամիսը մեկ անգամ ներկայացնել ներկայացումը, սա արդեն կփոխի բոլորիս ռեժիմը եւ այն մեր ասած երիտասարդներին էլ կսկսի աստիճանաբար բերել թատրոն, ես գիտեք, այնքան հետաքրքիր երիտասարդների եմ ճանաչում անձնապես, որոնք որ ցանկանում են մշտապես մշակութային օջախներ այցելեն, կոնկրետացված մարտը կա, տեսեք, հասարակ մի բան, ժողովրդի լեզվով եմ խոսալու, ես սիրում եմ ժողովրդի լեզվով խոսալ, Ե ունի ընկերուհի, սիրած աղջիկ, որի հետ ուզում է գնալ մի հատ գեղեցիկ միջոցառում, մի տեղ, ասենք թեկուզ թատրոն չկա, ասենք
ստիպված ինչ են անում, գնում են նորից սկսում են նստել ռեստորաններում կամ ինչ։ Այ եթե պարբերաբար այդպիսի բաներ լինի, արդեն երիտասարդները կբերեն երիտասարդների, որակը կապահովի որակ։ Չէ, բնականաբար։ Պետք է գալ ներկայացումը նայել, հետո գնալ ռեստորանում նշել այդ օրը։ Հետո այստեղ Ռոբերտը լավ պայմաններ է ստեղծել Իմիչալոց։ Կարելի է գալ մի ժամ շուտ, մի քիչ սուրճ վայելել, որովհետև թատրոնին գից հենց ամիջապես կողքի դրանը փոքրիկ ռեստորանային անկյունը, որտեղ այսպես մի գուցե երիտասարդներ սենդվիչներ կլինի, ասենք սուրճ կլինի, հյութ կլինի, կնստեն մարդիկ կզրուցեն, գուցե շամպայն լինի, չգիտեմ, բայց այդ հնարավորությունը կա։ Ես այնքան ուրախ եմ, ձեր աչքերի մեջ միայն ուրախություն եմ տեսնում, որովհետև լիարժեք դուք ձեր տունն եք արդեն այս վիճակը։ Եվ մենք ասեմ Գրիշա ջան, անկախ ամեն ինչից։ Այո, Գրիշա ջան, մենք ես ասում, ես հիմա եւ Հովիկյանունից եմ ասում եւ մեր բոլորիս, ովքեր որ սիրում են թատրոնը, մենք հեսա մոտ օրերը սկսելու ենք նոր ներկայացում։ Բեմադրել։ Բեմադրել, այո։ Որպեսզի դա լինի արդեն ոնց ասեմ, ընթացքի մեջ կվերջացնենք երկրորդը, կգնա պրեմիերա, մի քիչ շունչ կքաշենք, կսկսենք երրորդը։ Դա պետք է լինի, ուզում ենք ստեղծենք խաղացանկային թատրոն, որպեսզի շատ եմ երազում, որպեսզի միասես պատստառ կախած լինի։ Այսօրը այս ներկայացում, այսօրը այս ներկայացում, այսօրը այս սիրում է ծոնրան մասնակցի։ Այո, եւ մի ուրիշ երազանք էլ ունեմ, որ գամ, տեսնեմ, ասես հերթ է գոյացել դրամարկղի մոտ, ու մեկ էլ գրածը sold out, տոմս չկա։ Եվ կարծում եմ այդպես էլ կլինի, որ sold out, տոմս չկա, ու մարդիկ ինչ, բայց երբ պետք է լիեպի հաջորդ ներկայացումը հաջորդ շաբաթ, այսպես չէ՞, դրամարկական։ Լավ, անկախ ամեն ինչից հիմա շատ ուրախալի բաների մասին ենք խոսում, ես էլ շատ ոգևորված եմ, եւս մեկ անգամ ուզում եմ նաեւ ի սրտե ոգևորել մեր հանրությանը, որովհետեւ սա պատմական իրողություն է, Միացյալ Նահանգներում առաջին թատերական դահլիճն է բացվում, հենց շատ կարևոր է, հենց առաջին թատերական դահլիճը բացվում է թատրոնով, եւ առաջին իսկ մասնակիցը, ովքեր որ այնտեղ կլինեն, այդ զանգված ով կգա, մասսան որ կգա, նրանք այդ պատմության մեջ են արդեն անկախ ամեն ինչից ներգրավվում, եւ շատ հետաքրքիր է։ Եվ տարիներ կանցնեն, կլինեն երեխաներ, նոր սերունդներ, եւ այս թատրոնը արդեն, ինչպես բոլոր թատրոնները, կապրեն իրենց տարիները։ Եվ մի բան էլ ասեմ, որ ժողովուրդը տիկետները թող չնետի, թող պահի, որովհետեւ մի 20, 30, 50 տարի հետո այդ տիկետը արժեք ա ունենալու։ Ճիշտ եք ասում, անպայման։ Հիմա ես առաջինն եմ, որ ես արդեն։ Հեսա ես եմ, հեսա ես եմ, ես եմ պիտի պահեմ, դա արժեք ա ունենալու, որովհետեւ դա մենք էլ չենք լինի, բայց կգա մի նոր սերունդ, այս առաջի տիկետը, առաջի թատրոնի բացումը, գուցե այս թատրոնին տեղ արդեն կլինի մեծ շենք, տարածքումը կմեծանա, պարկինգո, բանով, չգիտեմ, դա իմ երազանքն է։ Ես ասեմ, որ պարկինգի խնդիրներ էլ չկան, անկախ ամեն ինչից, ամեն ինչ ապահովված է հենց այդ օրը, եւ շատ կարեւոր է, որպեսզի միասնաբար մեր հանրությունը մասնակցի այս գեղեցիկ թատերական միջոցառմանը, ներողություն թատրոնին, եւ իհարկե տոմսերի համար եւս մեկ անգամ արդեն մեր ռեժիսորը պարբերաբար պատկերում է հեռախոսահամարը։ Լավ, ես հուշում եմ, որ մենք եւս մեկ գովազդային դատարի պետք է անցնենք, ընդմիջենք, որոնք շատ այդ գովազդները շատ կարեւոր են հերոստատեսության համար, հատկապես ինձ համար, որովհետեւ ես ուրախանում եմ, երբ որ մեր ժողովրդին տեղեկացնում եմ ամեն օրվա նորությունները կապված բոլոր գործարար աշխարհի հետ։ Այս պահին եւս մեկ անգամ բարեխղճորեն գումար տրամադրող մի ընկերության մասին եմ ցանկանում խոսել, որի անունն է Հարց Փաուշապ, եւ իհարկե 63-62 Վենայս բուլվար հասցեում է գործում, հեռախոսահամար 818-785-4558, վերադառնանք շատ շուտ։ Սիրելի հեռուստատողներ, բոլոր տեսակ նկարահանումներ կապված ձեր տոնական առիթների հետ, հիշեք Nazo Video and Photo Services հաստատությունը բավականին մատչելի արժեքներով եւ իհարկե հրաշալի նկարահանում է եւ ստեղծում ալբոմներ ձեզ համար անկախ ամեն ինչից, եթե դուք այս պահին այսպես մտորում եք, թե ինչ անելու, ում հրավիրենք նկարահանումները կատարի մեր առիթներին, հիշեցնում եմ Nazo Video and Photo Services, հեռախոսահամար 818-648-9992, բարձրակարգ որակ եւ լավագույն հիշատակի, այսպես ասած պահպանում։ Մեր հյուրերն են հրաշալի մարդիկ, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստներ Լևոն Շարաֆյանը եւ Հովհանես Բաբախանյանը։ Մենք խոսում ենք մարտի 3-ին կայանալիք երեկոյան ժամը 8-ին Շան թատրոնի դահլիճում առաջին ներկայացումն է տեղի ունենալու Իմ Սև Սիրտը եւ Սպիտակ Հրեշտակը տրագիկոմեդիան երկու գործողությամբ։ Թոմսերի համար զանգահարում եք հետեւյալ հեռախոսահամարով, որը պատկերված է հեռուստաէկրանին։ Իսկ այս պահին պարզապես մեզ կարծես թե զանգահարում են, բայց ինչու էսպես զանգու շան ուշ է հաստում, ինձ չգիտեմ։ Ողջույն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, լիցիրով լսում եք ձեզ։ Ահ,
Թատրոնի համար որ բանի համար ուրախությունների համար հա վիդեո վիդեո հա հա լավ է իմ ձեզ համար ևս մեկ անգամ կարտահայտեմ մեր նազոյի հեռախոս համարը 818 այո 648 6 4 8 9 9 9 2 9 9 9 2 Եղավ լավ հա շնորհակալություն Սա էլ է կարևոր, որպեսի մարդիկ տեղեկանան և շատ կարևոր է։ Լավ, ամեն դեպքում ինչ արած, մեր հանրությունն է, եթե այստեղ նստած մենք ինֆորմացիա ենք բաժանում, այսպես ասած, պարզապես պետք է կարևորենք նաև այս ինֆորմացիան, որովհետև մեր ընկերն է և թող նրա գործերն էլ հաջող լինեն։ Պարոն Շարաֆյան և հարգարժան պարոն Բաբախանյան, կա ինչ-որ բան ամփոփելու մեր զրույցի մեջ, որ մենք չխոսեցինք այդ ամենի շուրջ։ Եթե դիտակ արագ փորձեմ Եվս մեկ անգամ նշել կարևորությունը թատրոնի շենքի, թատրոն երևույթի, թատրոն գաղափարի։ Ես Միացյալ Նահանգներ մտածս օրից լսում եմ այդ արտահայտությունը, գիտեմ, որ շատ շատերի երազանքն է։ Ես շատ լավ ընկերներ ունեմ, որոնք էլի երազում էին, էլի փորձում էին, անում էին, ցավոք դեռ պրոցեսի մեջ է, չկայացավ, բայց այս դեպքում արդեն ոչ միայն դերասանների անունից, նաև ես որպես հանդիսատես եւ ուզում եմ հանդիսատեսի անունից նախ շնորհավորել եւ շնորհակալություն հայտնել պարոն Ռոբերտ Ուղլախչյանին նման լուրջ քայլ, նման լուրջ ձեռնարկ իրականացնելու համար։ Գիտեք, նման բարդ գործի մեջ լինել այսքան ճկուն եւ կարողանալ հասնել հաջողության, սա լուրջ բիզնես մտածողություն է պահանջում, իսկապես լուրջ, որովհետեւ սա այն գործն է, որի մեջ գումար չես դնում եւ անմիջապես գումարը ստան։ Հասկանալի է։ Ժամանակ է։ Այո, այստեղ կա ցանկության խնդիր, կմահաճության խնդիր, այստեղ շատ-շատ հարցեր կան, որ ասում եմ, ուղղակի այսպես տղամարդավարի պետք է նրան շնորհավորել ու ասել ապրես Ռոբերտ ջան, շնորհակալություն, որ նման լուրջ քայլ ես արել եւ այսօր պաստորեն մենք բոլորս էստեղ։ Եվ բնականաբար այդ թատերական դահլիճից, որը որ հենց առաջին հայկական դահլիճն է, ոչ միայն կօգտվեն թատրոնի դերասանները, նաեւ կօգտվեն շատ հետաքրքիր շոումեններ, ձեռնարկներ կլինեն շատ հետաքրքիր։ Ես ուզում եմ մի բան ավելացնել, Գրիշա ջան, ներողություն իհարկե։ Ես ուզում եմ ասել, որ թատրոնը դա կինոն, թատրոնը դա թանկ արվեստ է։ Իհարկե։ Իսկ լավ թատրոնը եւ լավ կինոն շատ թանկ արվեստ է։ Եվ եթե չլինեն մեքենաներ, հովանավորներ, որոնք կարողանան հովանավորեն թատրոնը, որպեսզի թատրոնը ֆինանսապես լինի ապահով։ Եվ նա այն ժամանակ կարողանա անել ավելի ճոխ, ավելի գեղեցիկ, ավելի լայնամասշտաբ ներկայացումներ, դեկորատիվ ներկայ։ Այո, դեկորացիաներով, ֆանջամիջով, գեստներով։ Ես շնորհակալություն եմ հայտնում ձեզ մեր շոու տաղավար գալու համար, հյուր լինելու համար, շատ ուրախ եմ, որ դուք եկաք մեր շոու, և ես ցանկանում եմ ձեզ բարի երթ մեր նոր թատերական դահլիճում։ Անպայմանորեն բոլորս ականատես կլինենք այդ հրաշալի ներկայացմանը և իհարկե կունենանք լավ տրամադրություն, և կարծում եմ դահլիճը լեփլեցուն պարզապես ոտնկայս կծափարի ձեզ որպես առաջին իսկ թատերական դահլիճի բացման, առաջին իսկ թատերական դերասանները տվյալ դահլիճում։ Սիրելի պարոնակ, շնորհակալություն ձեզ, ամենալավն ու բարին ձեզ։ Շնորհակալություն։ Իսկ ես սիրելի հեռուստատողներ, հարգարժան հեռուստատողներ, այսքանով ուզում եմ ավարտեմ, բայց մեր եթերում կլինի դեր եւս այդ տեսանյութը կլինի ձեզ համար, կգրկնենք եւս մեկ անգամ։ Վաղը մեզ մոտ նույնպես կլինի հյուրասրահ, այսօր այսքանն էինք պատրաստել, ապրեք խաղաղությամբ, եղեք երջանիկ եւ հիշեք, որ ամեն ինչի համար դուք եք կարևորվում, որովհետեւ թատերական կյանքը լիարժեք դարձնելու համար անհրաժեշտ եք դուք ամեն ինչի համար, մեկս մյուսին ենք պետք, սա շատ կարևոր է, լավ մնացեք, ստեսություն այսօր այսքանը։ Բեսի շնավ թեթևություն եք ավրես, անցավ, անցավ, գիտես, ընկերջան ինչ ես անում էստեղ, միրոմ ես, ես ինչ ես դու սկա։ Դու ինչ նոր մահացար, ինֆարկտից։ Ի՞նչ չի կարող պատահել։ Ես
հենց նոր ես խնդրում եի ասում, որ օգնի ինձ ազատվեմ իմ խնդիրներից, բա ոնց ոնց է, ես էլ իրա օգնությունը։ Մեղա քեզ Տեր Աստված, այ բոլոր հայերը իրար նման են։ Հիմա դա էդ ոնց է պատահում, որ երբ եվրոպացին մահանում են գնում է դրախտ, այսպես շիվարած չորս կողմն է նայում, ես հիմարավարի ժպտում է, տուրիստին է բան։ Երբ ամերիկացին է մահանում, ընգնում դրախտ, նախկանաստու էդ հանդիպելը պահանջում է պաստաբանին։ Բայց երբ հայն է մահանում, ընգնում դրախտ, առաջին նախադասությունը սա է, աղբեր կարող ենք միատ Աստծուն տեսնել, ունենց մուննաթով ասում, կարծես ես դրախտը առել է, իմ էլ մուշտարի է մանգալի, որ վարձով տա։ Այ այդպիսի եք դուք, դժգոհ ապրում եք, դժգոհ էլ մահանում։ Այ մարդ, դու ես ի՞նչ քաղաքականացված հրեշտակ ես, դիմի դու եկել ես իմ հետևից, թե եկել ես քո թեկնածությունը դնես։ Լսի Գրիգոր, բայց ունիկալ մամա ունես, գիտես, փոխանակ մտածի, թե քեզ ոնց է թաղելու, ուրիշների թաղումն է ուզում կազմակերպի, արա դու նռ…